Եթերում զինուժն է, մենք ամփոփում ենք շաբաթը, բարև ձեզ։ Առաջարկվող բանակային թեմաների մասին նախամարոտ։ Անակնկալ այցեր զինված ուժերի զորամասեր պաշտպանության նախարարը հետևում է անձնակազմի ծառայությանն ու պայմաններին, հանդիպում սպաների ու զինվորների հետ։ Պաշտպան Հայրենյաց ծրագիրն ակտիվ փուլում է, մասնակիցները պատրաստվում են որակավորման քննություններին, զինուժի անդրադարձը։ Զմերային զորակոչն ավարտված է, նորակոչիկների նոր կազմը սերտում է զինծառայության այբուբենը, ժամկետայինների առաջին քայլերն ու առաջին տպավորությունները։ Ընտանիքի 3 որդին հայրենիքինն են, Տեր Պողոսյանների 2 զավակները պահում են հայրենի սահմանագոտին, կրտսերն անմահացել է 44-օրյա պատերազմում։ Եվ սերունդների անմնացորդ կռիվը, Հայրավակյանը կյանքի գնով պաշտպանեց հայրենիքն Արցախյան առաջին պատերազմում, որդին 2-րդում։ Հայկական բանակի կազմավորման 31-ամյակին նվիրված հավաք խորհրդակցության ընթացքում պաշտպանության նախարարի ելույթ ուղերձի առանցքում զինված ուժերի բարեփոխումներն էին, մարտունակության բարձրացումը, կարգապահության ամրապնդումը։ Անդրադարձը եղել նաև պաշտպանական գերատեսչության ներդրած նոր ծրագրերին, որոնց նպատակը պրոֆեսիոնալ բանակի ձևավորումն է։ Այս շաբաթ Սուրեն Պապիկյանը սկսել է զորամասեր հանկարծակի այցերի շարքը, հետևելու զորքերի ծառայությանը, ծառայության պայմաններին, ծանոթանալու սպաների և զինվորների պատրաստությանն ու ուսումնական ծրագրին։ Այցերի ընթացքում պաշտպանության նախարարն առանձնազրույցներ է ունենում սպաների, ժամկետայինների հետ, խոսում ստորաբաժանումների, հրամանատարների խնդիրների մասին, լսում մտահոգությունները։ Պաշտպանության նախարարության զորամասեր գերատեսչության ղեկավար Սուրեն Պապիկյանի շարունակական և անակնկալ բնույթ կրող այցերի նպատակը ծառայության կազմակերպման ընթացքին, զինծառայողների կարգապահության և բարեհոգեբանական վիճակին, սոցիալ-կենցաղային պայմաններին ծանոթանալն է, առաջնագծի կահավորման ու իրականացվող շինարարական աշխատանքների ընթացքին հետևելը։ Այցերի ընթացքում նախարար Պապիկյանը անմիջական զրույցներ է ունենում զինվորների հետ, լսելով նրանց մտահոգություններն ու խնդիրները, նաև առաջարկները։ Ծառայության նկատմամբ անտարբեր վերաբերմունք, ոչ կանոնադրային փոխհարաբերություններ, կարգապահության ոչ բավարար մակարդակ, այսպիսի և այլ թերություններ նկատվելու դեպքում պատասխանատուները խստիվ պատժվելու են։ Սուրեն Պապիկյանն ընդգծել է, որ պետք է իսպառ բացառվեն ծառայության նկատմամբ ոչ պատշաճ վերաբերմունքի անփութության, անկարգապահության հետևանքով տեղի ունեցող դեպքերը։ Այս առումով 2023 թվականը պետք է լինի սխալների վերացման, քրտնաջան աշխատանքի ու նվիրական ծառայության և բանակի ողնաշարը շտկելու տարի։ Նախարար Պապիկյանը այցելել է նաև զորավարժաններ, հետևել գործնական պարապմունքների ընթացքին։ Պատասխանելով զինվորներին հետաքրքրող հարցերին, պաշտպանական գերատեսչության ղեկավարը ներկայացրել է զինված ուժերում մեկնարկած բարեփոխումների նոր փուլի ընթացքի վերաբերյալ մանրամասներ։ Պաշտպանության նախարարը առանձնազրույց է ունեցել նաև սպայական և կրտսեր հրամանատարական կազմի հետ։ Անդրադառնալով զինված ուժերի առօրյա գործունեության ու իրականացվող պաշտպանական բարեփոխումներին, նախարար Պապիկյանն ընդգծել է, որ յուրաքանչյուր զինծառայող, լինի սպա թե ժամկետային, խորապես պետք է գիտակցի, որ ինքը հայրենիքի պաշտպանության գործում ունի իր կարևոր մասնաբաժինը և յուրաքանչյուրի բարեխիղճ ու պատասխանատու ծառայությամբ է պայմանավորված բանակի մարտունակության բարձրացումը։ Ուսումնական կենտրոնի արոնայք սպաներ, ենթասպաներ, շարքայիններ, ողջունում եմ ձեզ։ Շաբաթվա ընթացքում Սուրեն Պապիկյանն այցելել է նաև ուսումնական զորամաս։ Իդեպ 2022 թվականի ուսումնական տարվա արդյունքներով մարտական պատրաստության բարձր ցուցանիշների, զինվորական օրինակելի կարգապահության համար զորամասը ճանաչվել է լավագույն ուսումնականը։ Որպես գնահատանքի և պատվոնշան պաշտպանության նախարար Սուրեն Պապիկյանը զորամասի հրամանատարին հանձնել է պատվոդրոշը։ Մենք իրավունք չունենք այլևս լինել այնպես, ինչպես մենք երեք էինք, մենք պիտի լինենք ավելի լավը, այնպես որ մենք բոլորս պիտի պարտավորվենք, որ պատվոդրոշը պիտի մնա մեզ մոտ։ Այսուհետ ձեր նշաձողը բարձրանում է, այսինքն զորամասի ցույց տված արդյունքը այո գնահատվել է, բայց սա նշանակում է, որ հաջորդ ուսումնական տարում պետք է ձգտել լինել մի գլուխ բարձր։ Զորամասում նախարար Պապիկյանը հետևել է ուսումնական գործընթացի կազմակերպմանը, հանդիպել ձմեռային զորակոչի արդյունքում բանակի շարքերը համընդրած նորակոչիկներին։ Հետաքրքրվելով նրանց ծառայությամբ ու տրամադրությամբ, նախարարը վստահեցրել է, որ արվում է առավելագույնը զինվորների ծառայությունն առավել հարմարավետ և արդյունավետ դարձնելու համար, նաև ներկայացրել է իրականացվող բարեփոխումների որոշ մանրամասներ։
Ծուս, ընտանիքիս, ընտանիքիս, զինակից ընկերներիս, զինակից ընկերներիս, արժեքների ու արժանիքների կրողը, արժեքների ու արժանիքների կրողը, երդվում եմ, երդվում եմ Հայաստանի Հանրապետության պաշտպանությունը ամենքիս սրբազան պարտքն է։ Պիտի երդվենք ամեն օր, ամեն գիշեր, քնելուց առաջ, որ մեր հայրենիքի ամեն միլիմետրը պատրաստենք պահել մեր արյան գնով։ Ուսումնական զորամաս այցի ընթացքում նախարարը հանդիպել է նաև պաշտպան հայրենիաս ծրագրի շահառուների հետ, ողջունել զինծառայողների ընտրությունն ու պատրաստակամությունը զինված ուժերի բարեփոխումների շրջանակում իրականացվող այս ծրագրին միանալու և ուսումնական պատրաստություն անցնելու համար, մաղթել հաջողություններ հետագա ծառայության ընթացքում։ Նախարարը առանձնազրույցներ է ունեցել ուսումնական կենտրոնի սպայակազմի հետ, քննարկել զինուժի արդիականացման հեռանկարները, մտքեր փոխանակել զորքերի մարտունակության բարձրացման, մարտական պատրաստության աստիճանի ամրապնդման հարցերի շուրջ։ Դավիթ Դավթյան, Ներսես Սիվանյան, Ռուբեն Նացականյան և Վոլոդյա Տերասվազատրյան, զինուժ։ Պաշտպան հայրենիաս ծրագիրն արդեն մեկնարկել է, հարյուրավոր զինվորներ պատրաստվում են որակավորման քննություններին։ Պատրաստությունն անցկացնում են մեր բանակի լավագույն սպաները, զինվորին դարձնելով ֆիզիկապես կոպված ու զինվորական գործին քաջ ծանոթ։ Զավեն Մաթևոսյանի անդրադարձը։ Պաշտպան հայրենիաց պայմանագրային ու պրոֆեսիոնալ զինվորական ծառայության անցման նոր ծրագիրը գործողության մեջ է։ Արդեն երրորդ շաբաթը իրականացվում են դասերը, պաշտպան հայրենիաց ծրագրով անցնում են ուսումնական ծրագիր, հիմնական շեշտը դրված է քրակային պատրաստության վրա, ֆիզիկական պատրաստության և մարտավարության վրա բավականին մեծ ոգևորությամբ մասնակցում են անձնակազմը ու արդեն արդյունքներ նկատվում է։ Պայստատուփի լիսկավորմանը հասնել։ Առաջիկա 3 ամիսներին հայրենիաց ապագա պաշտպանները ուսումնական զորամասերում ու կենտրոններում կսովորեն, ձեռք կբերեն ֆիզիկական, մասնագիտական, կամային անհրաժեշտ ու պահանջվող որակները, կհանձնեն քննություններ և որպես պատրաստված մասնագետներ կմեկնեն զորամասեր։ Ամենակիչ ծառայողը 6 ամսվա ծառայողը և ունենք անգամ, որ 10 օրից պետք է զորացրվեր և ցանկությունը հայտնել, որ պետք է մասնակցի այդ պաշտպան հայրենիաց ծրագրին։ Ծրագրի նպատակը ծառայության գրավչությունը բարձրացնելն ու պրոֆեսիոնալ, մարտունակ ու կոպված զին ծառայողներով համալրված ստորաբաժանումներ ձևավորելու համար ամուր հիմքեր ստեղծելն է։ Եկեք։ Գրակ։ Զինվորները մասնակցում են հաճույքով, զինվորները ունեն հետաքրքրություն դասերի և բոլոր առարկաների նկատմամբ, ինչը էլ ավելի օգնում է իրենց գիտելիքների ձեռքբերման համար։ Ընդհանուր արդյունքները բավականին գոհացնող են, արդեն ունենք բավականին առաջխաղացումներ և մեր ուժերով պատրաստ ենք ավելի զարգացնելու։ Ծրագրի հաջող մեկնարկի մասին են փաստում ոչ միայն զառ ուսումնական կենտրոնի սպաները, այլև հենց իրենք ծրագրի շահառուները։ Պատրաստ են դառնալ լավ մասնագետներ, հաղթահարել բարդ մրցակցությունն ու որպես հայրենիաց պաշտպան պատվով ու պարքով ծառայել զինված ուժերում։ Ծրագրին մասնակցում եմ մեծ հաճույքով, իմ ցանկությամբ, միշտ ուզել եմ զինվորական դառնալ և այս ծրագիրը իմ համար մի այնպիսի բան է, որ կարող եմ շարունակել զինվորական ծառայությունը ժամկետայինից հետո։ Վանիկն ու Գրիգորը մինչև պաշտպան հայրենիաց ծրագրի շահառու դառնալը ծառայել են զինված ուժերի հակատանկային ստորաբաժանումներից մեկում։ Սպաները ներկայացրեցին ծրագիրը, բաղկացրվեցի հայրենիքի պաշտպանության գործում և որոշեցի շարունակել ծառայությունը որպես զինվորական։ Սպաների բարձր պատրաստվածության և օգտատարության շնորհիվ անձնակազմը շատ կարճ ժամանակում կդառնա ավելի զգոն, մարտունակ և ուժեղ։ Նարեկն էլ 1.5 տարի ծառայել է հրթիռահրետանային զորամասում, գրադկայանքի մասնագետ է։ Ծրագրի մասին իմացել եմ մեր զորամասում, եկե ներկայացրել են ծրագիրը, դուրս եկելա պայմանները։ Ես էլ իմ մեջ եղել է էլի այդ պա, որ տարուք ես ծառայել եմ, ուզեց զինվորական կյանքը սիրել եմ, դրա համար որոշեցի այս ծրագրով շարունակեմ։ Անձնակազմի ֆիզիկական պատրաստությունը, մարտավարական գիտելիքները բարձրացնող ինտենսիվ պարապմունքներն անցկացվում են ամեն օր, անկախ եղանակային պայմաններից ու երբեմն սաստիկ ցրտից։ 1, 2, 3, 4, 5, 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
սակայն բոլոր զինծառայողները պետք է կարողանան դա անել։ Նրանց գործողություններին հետևում են սպաները, արձանագրում թերությունները, տեղում շտկում դրանք։ Ծրագիրը առաջին հերթին շատ դուր եկա որպես երիտասարդության աջակցող ծրագիր, եւ
որպես Հայաստանի Հանրապետության քաղաքացի, ցտում եմ պարտքա որ ունես այս շարքերը։ Առաջին հայացքից մտածում եմ շատ բարդ կլինի, բայց հիմա ցանկացած նախադրյալ տեսնում եմ այս շարքերը համալրելը ու պրոֆեսիոնալ զինվոր դառնալու։ Սերոփը Սյունիքի մարզի Տաթև համայնքի Շինու հայր գյուղից է։ Մեկ տարվա զինվոր էր, երբ զորամասի սպաներից տեղեկացավ պաշտպան հայրենիաց ծրագրի մասին։ Ցանկացած դժվարություն ծնում է ինչ-որ մի հատ ավելի կարևոր բան, չէ՞։ Ինձ պետք է այս դժվարությունը, որպեսզի ես հասնեմ իմ նպատակին։ Իսկ պրոֆեսիոնալ, եթե կա պրոֆեսիոնալ բառը արդեն, տեսնում ես ընդ էդ ջանք, երանդ ու արդյունք։ Արդյունքը արդեն երեք շաբաթ այստեղ եմ տեսնում եմ, իսկ իմ ներդրած ջանքն ու երանդը դեռ քիչ է։ Ծրագիրը հնարավորություն կընձեռի պարտադիր զինվորական ծառայության առաջին 6 ամիսը լրանալուց հետո կառավարության սահմանած կարգով անցնել ծառայության 5 տարի ժամկետով պայմանագրի կնքման օրվանից ստանալով բարձր եւ երաշխավորված աշխատավարձ։ Ատեստավորման եւ մարտական հերթապահություն իրականացնելու դեպքում նախատեսվում են նաեւ հավելավճարներ, իսկ պայմանագրի ժամկետի ավարտին ծրագրի շահառուն կստանա 5 միլիոն դրամ պատվովճար։ Զավեն Մաթեոսյան, Արամ Սիմոնյան, Զինուժ։ Ուսումնական զորամասերը նորակոչիկների պատրաստությամբ են զբաղվում նախորդ զորակոչի տղաներին ճանապարհելուն պես։ Վեցամսյա ուսումնական շրջանը լիարժեք բավարարում է զինվորին դառնալ բանիմաց մասնագետ և փոքր ստորաբաժանման հրամանատար։ Մեր նորաթուղ զինվորները, բացի երիտասարդ մարտիկի դասընթացներին մասնակցելուց, այս ընթացքում պատրաստվում են նաև երթման արարողությանը։ Մեր գործընկեր Հովհաննես Պարաշյանն է այցելել Հանրապետության ուսումնական զորամասերից մեկը, որը վերջերս ճանաչվել է լավագույնը։ Զինվորական երթմանն ընդառաջ զորամասի շարահրապարակում նախապատրաստական վերջին փորձերն են։ Այդ արարողությունը կարևորագույն դեր ունի յուրաքանչյուր զինվորի համար, քանի որ այդ ժամանակ հայտարարում ենք, թե ինչ գաղափարների շուրջ ենք մենք հավաքվել այստեղ, եւ այդ պատճառով ամեն ինչ անում ենք, որ լավագույն ձևով ներկայանանք այդ միջոցառմանը։ Նորակոչիկները սովորում են վերադասին ճիշտ ներկայանալու և դիմելու կարգը քայլերի հաջորդականությունը։ Բանակային կյանքի ամենակարևոր ու պատասխանատու իրադարձությանը պետք է պատրաստ լինել հավուր պատշաճի։ Դրամադրված եմ շատ լավ, եկել եմ վստահ ուժերիս վրա, որպեսզի օգնեմ բանակին, դառնամ լավ մասնագետ և հետո այդ գիտելիքներով գնամ արդեն նշանակված մասերը և այդ գիտելիքներս փոխանցեմ այնտեղի զինվորներին, քանի որ շատ պետական գիտելիքներ եմ այստեղ ստանում։ Ինչը կրկնակի անգամ պարտավորեցնող է, որ քո պարտականությունները իդեալական կատարես և այդ գիտելիքը արդեն տանես և ընդհանուր այլ զորամասերում կիսես մնացած զինվորների հետ, ովքեր իմ հետ հավասար պահելու են մեր սահմանը։ Ձեզ չի ցալվում ու քայլը կատարում եք լրիվ։ Զորամասի շարքերը համալրած նորեկները սպաների ու փորձառու սերժանտական կազմի օգնությամբ քայլ առ քայլ սերտում են նաև երիտասարդ մարտիկի դասընթացը։ Շարային պատրաստության առայժմ ամենապարզ նորմատիվներից սկսած՝ շարք կանգնել, զինվորական ճիշտ կեցվածք ընդունել, հրաման լսել ու կատարել։ Ուսումնաշրջանին տրամադրված եմ շատ լավ, պետք է շատ լավ սովորել, լինել բանիմաց։ Ինձ համար մեծ պատիվ է ծառայել լավագույն զորամասերից մեկում։ Գերազանց մասնագետներ են այստեղ պատրաստում և տվյալ ժամանակահատվածում մեզ հենց դա էլ պետք է։ Մինչև այստեղ գալս մտածում էի, որ շատ խիստ է, բայց քանի որ հիմա գտնվում եմ այստեղ, այդ խստությունը ինձ թվում է բոլորիս համար, այդ խստությունից է լինելու, որ հետագա մեր առաջընթաց քայլերը շատ լավ լինի, արդյունավետ լինի։ Այդ խստությունից է կախված մեր հետագա կարգապահությունը, մարտունակությունը։ Ուղղակի վարժությունը կատարի 1 2 Նորակոչիկներից յուրաքանչյուրն է քաջ գիտակցում։ Մեր երկրի համար պատրաստված ու մարտունակ զինվոր դառնալու առաջնահերթությունն այլ ընտրանք չունի։ Իսկ այն կյանքի կոչելու գլխավոր ու անփոփոխ նախապայմաններն են սովորելու ցանկությունը, դժվարությունները հաղթահարելու պատրաստակամությունը և անմնացորդ նվիրումը։ Պետք է պատրաստվենք, սովորենք, դառնանք լավ մասնագետներ, որպեսզի օգնենք մեր հայոց բանակին։ Ու այդ գիտակցումով եմ համալրել հայոց բանակի շարքերը, որպեսզի կարողանամ ինչ որ բանով օգտակար լինեմ իմ հայրենիքին։ Ընդհանուր Առովյան ասնումա շատ լավ, մեր ովը լեցուն է, ազատ ժամանակ համարյաթե չենք ունենում, նպատակ եմ դրել, որպեսզի շատ լավ սովորեմ, լինեմ լավագույններից մեկը, վստահ եմ իմ ուժերի վրա և ամեն ինչ անելու եմ, որ լավ մասնակետ դառնամ։
Հայրենիքի պաշտպանի մասնագիտությանը լիարժեք տիրապետել է երկար ժամանակ ու ջանք է պահանջում։ Տղաները դեռ նոր են հարմարվում բանակային առօրյային ու կարգացուցակին, հրամանատարական կազմի օգնությամբ ու նրանց հետ ծանոթական զրույցներով սովորում իրենց իրավունքներն ու պարտականությունները, ծանոթանում զորամասի պատմությանը և օրեցօր ավելի ու ավելի մեծ եռանդով տրամադրվում զինվորական ծառայությանը։ Բանակային առօրյան բարձուներ լինում են, չեմ կարող ասել առանց բարձուներ, որ կյանքը չի գնում առանց բարձուների, բայց տղան ու տղամարդը ու մանավան զինվորը պետք է այդ բարձուները հաղթարողը լինի ու չընկճվի։ Շատ եմ նկատել, որ բանակը զինվորին հնարավորություն է տալիս ինքնակրթման, ինքնապատրաստման, մարտական հոգին ձեռք բերելու, կոփվելու և ամեն ինչ խիզախ լինելու համար։ Ուսումնական առօրյան հագեցած է զորամասի յուրաքանչյուր անկյունում։ Հետպատերազմյան իրողություններն ու առկա մարտահրավերների ողջ ծավալը գիտակցելով նորակոչիկները ընդգծում են։ Հայրենիքը բացարձակ արժեք է, որը պաշտպանելն ու զորացնելը բոլորի պարտքն է։ Ուստի պետք է պատրաստվել, սովորել ու ծառայել անձնվիրաբար։ Իսկ այդ ամենի արդյունքն էլ տեսանելի կլինի ամիսներ անց, երբ հայրենիքի նորօրյա պաշտպանները կստանձնեն առաջին մարտական հերթափոխը։ Եթե մենք չծառայենք, ով ծառայի, ու մենք պետք է պաշտպանենք էլի մեր հայրենիքը, ծառայությունը դրա ամենաուղղակի ու ամենաճիշտ միջոցն է։ Մենք բոլորս այստեղ համախմբվել ենք մի գաղափարի շուրջ՝ պաշտպանել մեր ազգը, մեր հայրենիքը, եւ ես ոչ մի ուժու եռան չեմ խնայի, որպեսզի դառնամ լավագույնը այստեղ։ Բոլոր հայ ազգի տղամարդիկ պետք է գիտակցեն, որ էսա մեր փրկության ճանապարհը, մենք մեր հույսը պետք է դնենք մեր վրա և լինել հզոր բանակում։ Պատիվ ունեմ ծառայելու հայ ազգիս։ Մինչ տղաները մի քանի օրից զինվորական երթմամբ կվերահաստատեն անձնվիրաբար ծառայելու իրենց պատրաստակամությունը, զորամասում ընդունված ևս մեկ ավանդույթ կա։ Նախ պատերազմում հերոսացած զինծառայողներին նվիրված հուշապուրակում անվանական ծառերի տակ մոմավառությամբ հարգանքի տուրք է մատուցվում, որին էլ հաջորդում է խոստման արարողությունը զորանոցներում կահավորված հավերժ զինվորի հուշանկյան մոտ։ Հովանես Պարաշյան, Ռազմիկ Տիգրանյան, Զինուշ։ Հայրենիքի պաշտպանությունն ու հարազատ հողի համար պայքարը հայ ազգի կենսագրության ու պատմության ամենակարևոր մասն է։ Դարեր շարունակ այս գաղափարը ապրելակերպ ու սրբազան առաքելություն է դարձել մեր ժողովրդի բազմաթիվ սերունդների ու ընտանիքների համար, որոնց զավակներն ուսուսի մարտնչել ու մարտնչում են հանուն ազգային իղձերի իրականացման։ Տեր Պողոսյանների պատմությունն էլ աստվածի լավագույն օրինակներից է։ Ընտանիքի երկու որդիները պայմանագրային զինծառայողներ են և այսօր էլ ամուր կանգնած են հայրենիքի սահմանին։ Զինվորականը եղել նաև նրանց երրորդ եղբայրը, երեքն էլ մասնակցել են 44-օրյա պատերազմին ու անմնացորդ մարտնչել։ Ցավոք եղբայրներից կրտսերը Արսեն Տեր Պողոսյանը ռազմաճակատից տուն չի վերադարձել։ Երկու ժամը լրանալուն պես զինծառայողներից երկուսը շտապում են փոխարինել դիտորդ զինակիցներին։ Իմ հերթապահության ընթացքում ոչ մի արտարոց դեպք տեղի չի ունեցել։ Դիտորդ Շարքային Տեր Պողոսյան, հանձներ Շարքային Պողոսյանի։ Հենակետը վերադառնում Սամսոն Տեր Պողոսյանը, պայմանագրայինների շարքում կրտսերը։ 3 տարի է արդեն պահում է հայրենի սահմանամերձ համայնքի սահմանը։ Հայրենիքի պաշտպանի առաքելությունը ոչ թե սկսեց դիրք բարձրանալով, այլ շարունակեց ժամկետային ծառայությունից վերադառնալուց ամիսներ անց։ Միտեղ հայրենասիրություն ներկանչում, հիմնականում դրա համար էլ է մեր հայրենիքը պաշտպանելու համար։ Մեր սկումիցը որպես աշխատանքի միջոց։ Սամսոնին ընդունեցին ավակներն ու մեկ ընտանիքի պես կազմակերպեցին իրենց առօրյան ծառայությունը պետական սահմանի պահպանությունը։ Կանոնադրային հարաբերություններն այս հենակետում նախանձելի են։ Ծառայության նկատմամբ շամացույցի ճշգրտությամբ, միմյանց նկատմամբ սրտացավությամբ։ Հարաբերությունը դիրքում ընտանիքի պես է, բոլորս իրար եղբայրներ ենք, բոլորս էլ այստեղ ավելի շատ ժամանակ ենք անցկացնում, քան մեր տները։ 44-օրյա պատերազմի ամբողջ ընթացքում զգոնությամբ հսկել է դիրքերը, զինակիցների հետ սպասել մարտական գործողությունների շրջան նետվելու հրամանին։ Մարտական գործողությունների ժամանակ մեր դիրքերն են պաշտպանել։ Սամսոնը դիմում էր գրել Արցախ մեկնելու և մարտնչող ստորաբաժանումների կազմում կռվելու համար, հատկապես երբ երկու հարազատ եղբայրներն Արցախի երկու ճակատներում էին, ավակը, Արայիկը քարվաճառում էր։ Մեր պաշտպանության շրջանակներում, որտեղ մենք տեղակայված էինք, ահա որ շատ էր հրետանու ավիացիայի կրակը։ Վաշտի կազմով պահել էին սահմանն ու վերադարձել։ Այսօր շարունակում է պայմանագրային ծառայությունը հարազատ եղբորից մի քանի հենակետ հեռավորությամբ։ Նույն ճակատն են պահում, նույնն է ծննդավայրն ու հայրենիքն ամբողջական պահելու ընկալումը։
մենք արմատներով կպացենք մեր հողին, պտի ծառայենք, պահենք մեր հայրենիքը, մեր հողը, ջուրը։ Տեր Պողոսյանների երրորդ կրտսեր եղբայրը Արսենը անմահացել է։ Արցախը պաշտպանելիս, Հադրութից վերադառնալիս ինքն ու Վաշտի հրամանատարը զոհվել են անոթաչուի հարվածից։ Հետ գալու ճամփին ՀԹՍ-ի աԵղը իրանք զորքին հանել են կրակի տակից, ուզեցել են կրակով ապահովեն, ՀԹՍ-ն ընկել է իր ու Վաշտի հրամանատարի վրա։ Արսեն Տեր-Պողոսյանը հետախուզական վաշտում ջոկի հրամանատար էր, աչքի էր ընկել կազմակերպական հերոսական գործողություններով։ Պատերազմի ժամանակ իրան դրսևորել է շատ լավ, ինքը ծառայելուց է եղել հետախուզական վաշտում ջոկի հրամանատար ու եղել են շատ տեղեր։ Ինքը ծառայել է ուրիշ զորամասում, բայց պատերազմի շրջանում շատ տեղերում են եղել։ Երկու անգամ շրջափակման մեջ ցանել են իրենց ստորաբաժանումները հակատանկային եւ ականանետային։ Ստորաբաժանումներն հանել են շրջափակումից ու իրանք մնացել շրջափակման մեջ 4 օր։ Տասնյակների կյանքերը ին փրկել իրենք հայտնվել շրջափակման մեջ եւ կապիտան Գեղամուզունյանի հրամանատարությամբ կարողացել են ճեղքել հակառակորդի օղակն ու դուրս գալ պաշարումից։ Ճիշտ կազմակերպված գործողությունների ընթացքում իրանք իրանցով դուրս են եկել շրջափակումից։ Արսենը մշտապես կապիտանի հետ էր, նրա սիրելի զինվորներից մեկը, որ երբեք միայնակ չէր թողնի զինակիցներին ու պատրաստ էր ցանկացած առաջադրանք կատարել անկախ պարտությունից։ Մանրամասները պատմել են Արսենի ընկերները, մինչդեռ ինքը հերոսը երբեք ծնողներին չէր ասում, որտեղ է, ինչով է զբաղված։ Պատերազմի ժամանակ բոլորը գիտեին, որ ինքը սահմանահատում, բացի ինձնից։ Ինքը ինձ զանգում էր շաբաթը մի անգամ սենց, ասում էր ամեն ինչ նորմալ է, այնքան միշտ խափում էր, ասում էր այնքան լավ, ամենք ոչ մի բան չենք անում, անտառում ենք, վերջ, ամբողջ օրը նուռ ենք ուտում, գիշերը աստղերն ենք հաշվում, ցերեկը ծառերի նուռերը, այդքան ոչինչ չենք անում։ Պատերազմի օրերին Արսենի զանգերը նույնպես քիչ էին, ճիշտ հետախույզին բնորոշ սակավախոսությամբ, լավ է, հանգիստ է, խաղաղ է։ 3 օր, 1, 4 օր, 5 օր եմ ռազմետքի են գնացել, չի ասել, հենա իմացել ենք, որ այդեղ չի եկել, անոր զանգ է, մի 4-5 օր հետո։ Արսենն ուրիշ էր, ընտանիքն է նկարագրում, դեռ մանկուց դպրոցից աչքի ընկնող էր, աշխույժ վարկով ու իր ներկայությամբ տրամադրություն ստեղծելով։ Ամկես ուրախ է, մորը միշտ տարբեր վերանա իր ամեն ինչով։ Մի օր հանկարծ ինքը բացակայել լինում, ասում են մեր օրը չի անցնում, բոլորի հետ բոլորին ուրախացնում էր, բոլորի հետ շատ լավ, տրամադրությունները բարձր էր պահում։ Եվ այդ տարիներից էր նկատելի տղայի սերը զինվորական գործի նկատմամբ, համազգեստն ու զենքը միշտ են եղել Արսենի նպատակն ու երազանքը։ Դպրոցի ժամանակ էր միշտ սերուն էր ավտոմատի հետ քանդելու, հավաքելու, զենքի հետ։ Արսենը ճամբարակի գերեզմանատանն է հանգչում, համայնքի բարձրադիր հատվածում։ Այնտեղից երևում են հայկական ու ադրբեջանական դիրքերը, իսկ հայկական դիրքերում եղբայրներն են շարունակում հայրենիքի պահպանությունը, արդեն նաև կրտսեր եղբոր փոխարեն։ Եղբայրս զոհվելուց հետո ոնց որ արդեն մի ուրիշ էլի պատասխանատվություն ա մեր մեջ, որ գանք մեր սահմանները անառիկ պահենք։ Հերոսական է այս ընտանիքը, որից պատերազմին 3 որդի է մասնակցել, մեկն անմահացել, մյուսները մնացել են դիրքերում։ Եվ սահմանամերձ համայնքի բոլոր բնակիչներն են մաշկի վրա զգացել, սահմանի պահողն իրենք են հայկական բանակի կազմում։ Սա է ճանապարհը հարատևման ու նրանց հավատամքը սեփական հողի վրա ամուր կանգնելու։ Դավիթ Դավթյան, Ռուբեն Նացականյան, Զինուշ։ Մեր հաջորդ ռեպորտաժը եւս հայրենասիրական պայքարի, ընտանեկան ավանդույթների ու ժառանգականության մասին է։ Հայր եւ որդի Ավակյանները իրենց ողջ գիտակից կյանքը նվիրեցին հայրենիքի պաշտպանությանը։ Յուրի Ավակյանը 90-ականներին է մասնակցել Արցախյան առաջին գոյամարտին եւ զոհվել, երբ որդին Անդրեյը ընդամենը 2 տարեկան էր։
Հենց մանկուց Անդրեյը դաստիարակվել է հայրենասիրական ոգով և շարունակել հորուղին։ Վազգեն Սարգսյանի անվան ռազմական համալսարանն ավարտելուց հետո նա անցել է ծառայության հայկական բանակում և շուրջ 10 տարի շարունակ մեծ նվիրումով ու անձնվիրաբար կատարել իր պարտքը հայրենիքի հանդեպ, պատմում է Լաուրա Մամյանը։ Հունվարի 31-ին հայկական բանակի սպան կդառնար 33 տարեկան։ Մտերիմներն ու զինակիցները նշում են Վաշտի հրամանատար, կապիտան Անդրեյ Ավագյանի երկտային ծնունդը։ Անդրեյը ծնունդով Հադրութի շրջանի Տումի գյուղից էր։ Արցախյան առաջին պատերազմում զոհված հայրիկից ժառանգել էր հայրենասիրական ոգին և փոքր տարիքից ձգտում էր զինվորական դառնալ։ Եվ հայրենի հողը պաշտպանելու սերն էլ 18 տարեկան պատանում ուղորդեց Վազգեն Սարգսյանի անվան ռազմական համալսարան։ Ուզում էր ընդունվել Վազգեն Սարգսյան համալսարան, ես դեմ էի, բայց ինձ համոզեց, շատ ուշ համաձայնություն տվեցի, դերևի գիտեք նոտարով ես պիտի իմ համաձայնություն տայի, որ ինքը թղթերը հանձներ։ Նույնիսկ ինձ տեղ հարցրեցին, որ խի ես համաձայնվում, դժվարա զինվորականի կյանքը, ասացի դե ինքն ա ուզում, դե եկավ, ընդունվեցի։ Ընտրելով կյանքի դժվարին ուղին, Անդրեյը յուրացրեց տանկիստի մասնագիտությունը, թեև այլ զորատեսակում էր երազում ծառայել։ Ինքը ուզում էր հետախույզի մասնագիտությունը ընտրեր։ Այդ պահին էլ չէի կարողանում ես խոսեմ, թե դա ինչ էր կատարվում, չգիտեմ, թղթի վրա գրել եմ, այսօրվա պես հիշում եմ, ասել եմ տանկվին։ Դենց էլ համոզվեց, մինչև այսօր չգիտեմ ոնց է ինքը իմ ասածը ընդունել, բայց իմ ասածով գնաց։ Ռազմական բուհն ավարտելուց հետո 2011 թվականին կապիտան Անդրեյ Ավագյանը ծառայության է նշանակվում պաշտպանության բանակում։ Մի քանի տարի ծառայելով վարանդայում սկսվում է ապրիլյան քարորյան և կապիտանը խիզախորեն մարտի է նետվում։ Իմի բերելով ռազմական գործի գիտելիքներն ու հմտությունները ապրիլի 3-ին կատաղի գրոհ է ձեռնարկում հայկական հենակետ ներխուժած հակառակորդի դեմ։ Իմ անձնական այս հաշվարկի մեջ ես եմ իմ տանկը, այս տեխնիկայով հակառակորդի մեր իրանց կողմից վերցրած մեր հենակետի վրա գրոհ ենք կատարել, մեծ հաջողությամբ ստացվել է, թողել են, փախել են, վերցրել ենք։ Կարորյա մարտերում կապիտանը սառնասրտորեն և հայրենիքը պաշտպանելու անկասելի մղումով իր երեք զինվորների հետ միասին հակագրոհ է ձեռնարկում և գերազանց ավարտում մարտական խնդիրը։ Կարորյա պատերազմում իր մարտական ուղին Անդրեյը կարողացավ անցնել այնպես, ինչպես որ պահանջում էր հրամանատարության կողմից, ինչպես որ պահանջում էր իսկական մարդու, իսկական հայի, մարտական ոգին։ Զորքին առաջնորդ ու հրամանատար էր ու հայրենասիրական մեծ ոգով կարողանում էր դաստիարակել ազնագազմը։ Ապրիլյան քարորյայից հետո էլ Անդրեյը ծառայության մեջ աչքի էր ընկնում զինվորների հանդեպ իր հոգատարությամբ և ռազմական գործի նվիրվածությամբ։ Մի ուրիշ ձև հայրենասեր էր, դրանից բացի իր զինվորներին ասում էր երեխեքս, հոգսեր, բան, սաղ, երկրորդական պլան էին իր համար, առաջնահերթ իր գործն էր առաջտանում։ Շատ խելոք, շատ հասկացող, հումորով, լավ հրամանատար, զինվորների կողմից հարգված, վերադասի կողմից հարգված, շատ լավ, շատ հասկացող սպա էր։ Չկար Անդրեյի հետ խոսակցության մեջ մի բառ, մի նախադասություն, որի մեջ հումոր չլիներ, որի կատակը չլիներ, հավեսով բոլորի հետ, որպես տանկային Վաշտի հրամանատար իր խնդիրները միշտ էլ կատարել է պատվով, միշտ էլ արժանացել է պատվո գրերի, արժանացել է մեդալների։ Իր մարտական խնդիրը կապիտան Ավագյանը պատվով կատարեց նաև 44-օրյա պատերազմի ընթացքում։ Սեպտեմբերի 24-ից նա արդեն առաջնակցում էր, որտեղից այլևս չվերադարձավ ոչ հայրենի Հադրութ, ոչ էլ ընտանիք։ Ասում էր ամեն ինչ լավ կլինի, հանգիստ եղեք, ձեզ լավ նայեք, լավ կլինի ամեն ինչ։ Ինքը եղել է շատ հոգատար ամուսին, շատ հոգատար հայ երեխաների համար, շատ էր սիրում իր ընտանիքը։ Խոսում էր համարյա ամեն օր, շատ քիչ, մի երկու րոպեով, բայց խոսում էր։ Անհանգիստ էր, լի մեր մոտ ինչ կա, տենց հատուկ բան չէր ասում, և ես էլ չէի կարողանում իրենից մի բան հարցնեմ, ասում էի առաջվա տեղն ես, իբր գիտեմ առաջ որտեղ ա եղել, ասում էր, բայց առաջ որտեղ եմ եղել, դու գիտես։ Լինելով տանկային Վաշտի հրամանատար, իր ենթակա անձնակազմի հետ վարանդայում, ինչպես նաև առաջին պաշտպանական շրջանում բազմաթիվ մարտական խնդիրներ է կատարում, կենդանի ուժի ու զինտեխնիկայի խոշոր կորուստներ պատճառելով հակառակորդին։
տարբեր պաշտպանական շրջաններում պաշտի հրամանատարը կարողացել էր ենթակայության տանկի ազնագազմի հետ միասին եւ հրամայել եւ ինքը որպես ազնական օրինակով իրեն ցուցաբերել որպես իսկական հայ եւ որպես պաշտի հրամանատարի։ Անդրեյ Եգերազանց էր տիրապետում իր մասնակցությանն ու ռազմական արվեստին, մեծ արդյունավետությամբ կատարում մարտական խնդիրները։ Ցավոք հերթական առաջադրանքը կատարելիս հոկտեմբերի 13-ին Թշնամուավի հարվածն ընդհատեց կապիտան Անդրեյ Ավաքյանի կյանքն ու կռիվը։ Ճակատագրի բերումով թե նախախնամության կամքով Անդրեյ Ավաքյանը զոհվեց 30 տարեկանում, ինչ Հայրն Արցախյան առաջին պատերազմում։ Թողեց իր 2.5 տարեկան դստերը, ինչ նույն տարիքում հանուն հայրենի հողի պաշտպանության իրեն թողել էր հայրը։ Հետ մահու կապիտան Անդրեյ Ավաքյանը հայրենիքի մատուցած ծառայությունների համար արժանացել է Արցախի մարտական խաչ 2-րդ աստիճանի շքանշանի։ Լաուրա Մամյան, Ռազմիկ Տիգրանյան, Զինուժ։ Եթերում Զինուժն էր շաբաթվա առանցքային իրադարձություններով։ Հետևեք մեզ նաև վիրտուալ տիրույթում բանակային նորություններին ծանոթանալով առցանց։ Մեր հաջորդ հանդիպումը զինվորական կարգապահությամբ ուղիղ մեկ շաբաթ անց է նույն տեղում, նույն ժամին։ Մնացեք խաղաղությամբ։